Այսօր Կոնդի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցում տեղի ունեցավ 1989 թվականին ծնված պայմանագրային զինծառայող հետախույզ գնդացրորդ Սասուն Մկրտչյանի հոգեհանգստյան արարողությունը։ Նա կամավոր եկել է մեր զորամաս և մեզ հանկություն հայտնել, ծառայել հանուն հայրենիքի։ Նա շատ ընկերասեր էր, նա շատ պարտաճանաչ զինծառայող էր, բազմիցս անգամ խրախուսվել է հրամանատարության կողմից, ցավոք այսօր ինքը մեր կողքը չի, բայց իր գործը ես վստահ եմ, որ մնացած զինծառայողները կշարունակեն։ Ափսոս, հազար ափսոս, ինքը հիմա չկա, բայց իր նման տղաները դեռ շարունակում են մնալ, հարազատների նման, իր եղբայրների նման։ Ինքը միացավ հոգեպես այն առողջ և առյուս տղաներին, որոնք հիմա կանգնած են, որոնք հիմա կռվում են թշնամու դեմ։ Մի ժամանակ մենք էինք, 20-25 տարի առաջ մենք էինք, այդ անուշ օրերը տեսած, ես կարծում եմ սա անուշ օր է, մենք գլխակոր չենք, մենք հպարտ ենք, որովհետև մեր զավակը հերոսաբար է զոհվել հանուն հայրենաց, հանուն մեր ապագայի, հանուն մեր երեխաների, հանուն հայոց աշխարհի։